կետրոական բանկն է վերություն այդ տվյալները, պարբերաբար ներկայացնում է տեղեկատվությունը, համոզված եմ ձեր մոտ էլ կլինի այդ տեղեկատվությունը, իհարկե շատ են, վարկերը շատ են, հասնում է միլիարդների, այնուամենայնիվ, պես որ մենք չունենք լուծում, թե որ հարկադիրում եղած գյուղատեսության նախարարությունը լուծում, թե հարկադիրում բխնվող վարկերը ոնց պետք է փակվի, բայց մենք ունենք լուծում, որ մթերվող ապրանքի դիմաց ժամանակին վճարում, ասոր կտա թեթևացնել այդ բեղը և գյուղացիներին շուտ ձերբազատվել այդ ուշացված վարկերից. Բոլոր դեպքերում բանկային համակարգը միշտ գնում է նրան, որ զիջումների կամ երկարացման ժանկետների և այլն։ Մթերման վարկով ենք ուզում լուծել այդ հարցը, հնարավորության տալով ավելի մատչելի վարկ, 3-10 միլիոն վարկեր դրամադրելով, որը նախկինում մինչև 3 միլիոն է, մեր նոր ծրագիրը փոխվել է 3-10 միլիոն է 5%, իսկ սահմանամերձ պետական աջակցություն ստացող համայնքունդը 3% անոց է և կոոպերատիվների համար, և ես ձեզ ասեմ, այդ ծրագիրը նախատեսված էր տարեկան մինչև 3000 տնտեսության օգտվելու, այսօր արդեն 2000 մենք ունենք տնտեսություն, որոնք պատրաստ են այդ վարկը վերցնել և արդեն անցել են համապատասխան սերտիֆիկացումը և արդեն անումա ֆինանսական կառույցներից ստանում վարկը։ Ձեր հարցին պատասխանելով, ես գիտեմ, որ շատ ծանր է և դժվար է, տվերը մեծ են, բայց այսօր մենք փորձում ենք ստեղծել հնարավորություն զարգացնելու և ինչ-որ չափով մթերման հաշվին վճարելու գյուղացիներին և վարկը մարելու։ Ուրիշ ես կարճ ազագանք է, որև է այդ տվեր ինքնանպատակ չէ, տվեր, որ ասում է, մենք պտի կաշային կացիգորյաները իմանա, ոտև մեր տնտեսությունը պտի կշրվին ենք ունենք 100 կիլո, կշրվում է 51 կիլո, ինչ հուժում էլ 10, ինքը չի ասնում նպատակի։ Դրա համար դուք ասեցիք թիվա արդեն, ասինքն մենք ունենք մոտ 300 000 գյուղացիական տնտեսություն, նու մի քիչ քչացրա 336-ից, որտեղ որոշ կոոպերացիաներ ստեղծվել են, ասինքն ընդամենը 2000 է կարողանալու վարկ վերցնել, այդ վարկերի զերացածում, քանիսն են կարողանալու օգտվել գյուղացիական տնտեսությունից, ահա թե ինչի համար ապտել տվերը։ Ուրեմն մթերման վարկերի առումով բոլորով, որոնց արտադրանքը կմթերվի գործարանների կողմից, շուրջ 18 միլիարդի գումար կդրամադրվի գյուղացիներին։ Դա մեծ գումար է կարծիքով այսօր այն գյուղացիների համար, որոնք այսօր անցնում են արտադրական վերամշակով ընկերություն իրենց արտադրանքը։ Եվ դա այն գործարանները, որոնք այսօր չունեն այդ ֆինանսական ռեսուրսերը, խոշորները ստեղ չեն մտնելու, որովհետև խոշորները իրականացրած։ Իսկ մնացած վարկերով, եթե մենք ասենք, շուրջ երևի թե բոլոր, եթե վերցնենք կապիտապաշտպան ծանսխատիլեն, ողորկում 3-5 միլիոն լիզինգ և այլն, բոլորը շուտ իրարեք մենք գնահատում ենք 5-6000 տնտեսություն կարող է։ 300 000-ից 5-6000, շատ բան է։